Scrierile era subiect astăzi, cu zărăie cu tatăl, ca acația ta, nu motiva lui Cărge, oamenii în cer cântat, aș putea n-am mai dat emoționere, asta te nu-i încă. Dar cam pentru să aveți făcut pe tata în buge, pe una dan zemire, cu tine răspundere, ca să și încă avem răspunderea, am vorbesc pe tata cu cei cu mare. Ereva ca avem nebune în lugară și în vașa ca șurgea de rita, în răvasă în data rita, să mai către mine e cu a dat asta în fata lui Boroșma, firea de vasie, pot ai primar, zic, cu sara la noastră, în bogoarta pentru să ne bată în camera, de fața a chemea cu pe dați. Կողմը կկեցին հաշճան համացանցում, առաջին այչպես լսեցիք վերաբերում է Տաթևիկ Հակոբյանի բուժմանը հետ, գումարի պահանջը ներկայացվել էր հենց Տաթևիկ Հակոբյանի կողմից, այսինքն գումարը որոշվել էր Տաթևիկ Հակոբյանի կողմից, Վարդան Պետրոսյանը ուղղակի դրական արձագանքել էր, ասել էր, այդ ինչ կամ դուք որոշեք, բուժման համար այդքան էլ ես գումար ձեզ կտամ. Հաջորդ պահանջը այն էր, որ Վարդան Պետրոսյանի, որ դատարաններին դեմ հայցեր ներկայացնել է այդ պայմանում, ինքը կհատուցի այն գումարը, որ իրան կպահանջեն։ Ինչպես լսեցիք, հաշճան համաձայնությունը վերաբերում է նրան, որ Վարդան Պետրոսյանը պատրաստ է վճարել 2 միլիոն դրամ, եթե իր դեմ որևէ այլևս պահանջ չներկայացնի։ Եվ քանի որ կողմը ստորագրեց այս հաշճան համաձայնությունը, այսինքն նա համաձայնվեց Վարդանի դեմ որևէ այլևս իրենց հարաբերությունների մեջ որևէ պահանջ չներկայացնել, որևէ հարցով Վարդան Պետրոսյանին չանգեստացնել, Վարդան Պետրոսյանը դրա դիմաց պարտավորվեց վճարել 2 միլիոն դրամ։ Զուտ առողջական ծախսերը։ Սա զուտ նրա համար, որ Վարդան Պետրոսյանի դեմ այլևս որևէ պահանջ, դատարան կամ այլ բարմիներ չներկայացնեն տուժողները, որ դա վերջացնել ես գործը։ Բացի այս էլ ինչ գումար է վճարվելու, ինչ քանի։ Այդ իրանք ինչքան որոզել են, այդքան վճարել են, եթե մենք նախաքնության ժամանակ ես անձամբ ավելի մեծ գումար եմ առաջարկել կողմին, որպեսզի իրանք դադարեցնեն քաղաքացիական հայցով պահանջ ներկայացնելու, սակայն ժամանակին իրենց տուժողների ներկայացի բալոնի կողմից դա գնահատվեց, որ ես ուզում եմ իրեն կաշառեմ, քանի որ ես առաջարկում եմ ինչքան չեմ դիտեմ սխալ 20000 դոլար վճարել, 10000 դոլար պետք է վճարեմ սկզբից, 10000 դոլար վճարի հատկանակ դուժի մեջ մտելուց հետո, բայց ինքը դա գնահատեց, որ ես իրան եմ ուզում կաշառեմ, այլ ոչ թե հատուցման գումար։ Դրանով մենք դադարեցրեցինք մեր հա բանակցությունը, որտեղ անիմաստ էր արդեն քննարկումը, այսօր իրենք ավելի փոքր գումար համաձայնեցին ստանան այդ փաստաթուղթը ստորագրելու, որը մեր շահից է փոխում Վարդան Պետրոսյանի շահից։ Փաստաբանական ծախս, որի մասին խոսում էր Բալայանը, եւ այլն ընդամենը փաստորեն չզոհացվում են։ Չէ, այս փաստաթղթի մեջ ուղղակի գրված է, որ գումարը տրվում է նրա համար, որ իրենք հրաժարվեն բոլոր պահանջներ որևէ ներկայացնելուց, այդ նաեւ փաստաբանական ծախս, ճիշտ է, պարոն Բալայանը սկզբից հրաժարվում էր այս փաստաթղթը ստորագրելուց, ասում էր, որ մենք գումարը ուզում ենք ստանանք հենց փաստաբանական ծախսի դիմաց, որին ես հայտարարեցի, որ Վարդան Պետրոսյանը հնարավոր է այդ պահանջը չբավարարի եւ իրենք ընդհանրապես որևէ գումար չստանան։ Այդ դատավորի հորդորից հետո Բալայանը որոշեց ստորագրել իր ստորագրությունը այս հաշճան համաձայնեցը, որ դերված է, որ այս գումարը չի տրվում փաստաբանական ծախսի կամ այլ բառի, այլ տրվում է, որ իրենք հրաժարվում են որևէ գումար, այդ նաեւ փաստաբանական վճարի գումար պահանջելուց, եթե մի բանից հրաժարվում են, նշանակում է դրա դիմաց չի կարող դիմաց։